Հայկական զինուժի պատասխանքայլերից թե հունվարի 28-ից առաջ պասիվանալու պատճառով Բաքուն կարծես նվազեցրել է հրադադարի սահմանային խախտման դեպքերը։ Մերոնց Ղարաբաղից իրականացած կանխարգելիչ գործողությունների արդյունքում Ադրբեջանի կորուստները շաբաթ-կիրակի ավելացել են 3 զոհ 2 վիրավորով, հայտնում են Արցախի պաշտպանության բանակից։ Հայաստանի արտգործնախարարն էլ զարմանք է հայտնել այս ամենից հետո արդյոք ադեկվատ կարելի է կոչել հարևան երկրի ղեկավարությանը։ Նախագահ Սերժ Սարգսյանը պաշտպանության նախարարությունում մասնակցելով բանակի 23-ամյակի հանդիսավոր նիստին ասել է. «Իլուր բոլորի եմ հայտարարում, թող ոչ մեկը չմտածի, ձեռքներս ծալած սպասելու ենք, արհավիրքը մեր տուն մտնի, նման հակառակորդի հետ անողոք ենք լինելու»։ Մեր սահմաններին և շփման գծի երկայնքով ավելի մեծ և սպառնալից ուտակումների պարագայում մենք մեզ վերապահում ենք կանխարգելիչ հարվածներ հասցնելու իրավունքը։ Շրջանառության հարկի պահանջներին անցնելու գործընթացում տոնավաճառների առևտրականների համար հետաձգված փետրվարի 1-ի մոտենալու հետ վերսկսվել են ողոքի ակցիաները։ Հագուստ Կոշկեղենի շուկաներում իրենց փոքրիկ բիզնես ունեցող տնտեսվարողներն աշխատանքային շաբաթը մեկնարկել են կառավարությունից դժգոհելով։ Շարունակում են դեմ լինել շրջանառության 3.5% հարկը 1%-ի իջեցնելու դիմաց պետությանը հայտնել, թե խոշոր ինչներ կրողից են ձեռք բերել վաճառքում ունեցած իրենց ապրանքները փաստաթղթավորել առևտուրը։ Թեպետ հոկտեմբերին, երբ օրենքը հետաձգվում էր վարչապետ պետի հանդիպումներին վստահեցրել էին, մի քանի ամի ժամանակը բավական կլինի պահեստի մնացորդները վաճառելու կամ գրանցելու համար։ Պնդել, պնդում են, ավելի լավ է շարունակեն թեկուզ և ավելի շատ հաստատագրված վճարը վճարել, քան թե մատակարարների հետ խնդիրներ ունենան։ Ֆինանսների նախարարությունը նպատակ չունի վատացնել մանր առևտրականների ու խոշոր ներկրողների ջերմ հարաբերությունները, բայց երկրի առևտրային շրջանառություններում առկա մեծ ծվերն էլ այլևս չի պատրաստվում հանդուրժել։ Բողոքավորներին ի պատասխան արձագանքել է բյուջեի մուտքերի պատասխանատու գերատեսչությունը։ Օրենքն ընդունված է, պայմանները փոքր միջին բիզնեսի բոլոր ներկայացուցիչների համար հաստատված։ Ինչու պետք է օրինակ շուկայի առևտրականների համար բացառություն սահմանեն, ասել է Արմեն Ալավերդյանը։ Հասկանալի չէ, թե ինչու պետք է, ուրեմն, գործարար աշխարհի մի զգալի մասը հաստատվելով չաշխատի։ Հաստատությունը ոչ զարգաց դիտարկում է նաև այդ եւ մի շատ այլ վարտասներ։ Պերմիակովի մենակ չգործելու, պատվեր կատարելու եւ մարդկան շրջանում քննարկվող բոլոր վարկածները վստահ եղեք, քնիչները դիտարկում են, ոչինչ չեն բացառում։ Գյումրիի սպանդի բացահայտման գործի վերաբերյալ հայտարել է փող ոստիկանապետը։ Ոչրագործության թեմայով Հունան Պողոսյանը խոսել է երկրի 2014 թվականի քրեական իրավիճակն ամփոփող ասուլիսում։ Տեղեկացրել են նախորդ տարի աճել է առանձնապես ծանր հանցագործությունների թիվը։ Ավելացել են սպանության, զենքի գործադրման, խուլիգանության, կողոպուտի, մեքենա գողանալու, ինչպես նաև կեղծ փողերի պատրաստման, իրացման դեպքերը։ Հայտնաբերվել է կաշառակերության 66 ընդհանուր կոռուպցիոն բնույթի 599 հանցագործություն։ Միայն հատուկ քնչականը 45 միջնորդագիր է ներկայացրել պաշտոնական դիրքը չարաշահած անձանց դեմ, այս մասին էլ ասել է ծառայության ղեկավարի տեղակալը։ Դատի են տրվել 85 պաշտոնատար անձ, ովքեր ըստ բնագավառների եւ զբաղեցրած պաշտոնների եղել են ոստիկանության աշխատակիցներ 37 հոգի, այդ թվում ըստ պաշտոնների 1 վարչության հետաքննության բաժնի պետ, ոստիկանության տարածքային բաժնի պետեր 2-ը, 25 գյուղական համայնքների ղեկավարներ են դատի տրվել, 2 հարկադիր կատարողներ են դատի տրվել։ Ավտոբուսային մի շարք երթուղիներ Երևանում պարզվում է այսօրվանից այլևս գից դուրս չեն գա։ Աշխատանքը դադարեցրել են տվյալ ուղություններով ուղևորահոսքի ոչ բավարար լինելու պատճառով։ Կանգառներում առավոտյան անարդյունք տրանսպորտից սպասած ու նյարդայնացած ուղևորներին գործող ցանցը փոխելուց հետո նոր միայն պարզաբանում են քաղաքապետարանից հուշում։ Թիվ 11 երթուղու փոխարեն կարելի է օգտվել ավտոբուսային 18-15 համարով աերացիայից, Աբովյան-Պուրակ հասնելու փոխարեն 65-րդ միկրոավտոբուսը նստել։ Կանգառում 31-րդ ավտոբուսին սպասողները ճիշտ կլինի 5 կամ 53 համարի ավտոբուս բարձրանան, իսկ 51-րդ երթուղուց օգտվողները տեղափոխվեն զուգահեռ գործող 22-րդ, 5-րդ կամ 26-րդ գծեր։ Ցանցից դուրս եկած 30-րդ ավտոբուսի փոխարեն ուղևորը կարող է տեղ հասնել 18, իսկ 40 համարի փոխարեն երթևեկությունը մինչև Նորքի 5-րդ զանգված երկարացրած 35 համարով։
Սուրբ Սարգսի տոնին ընդառաջ մեկնարկում է առաջավորած պահքը հավատավոր քրիստոնյաներին այն երկու շաբթից 5 օր ժամանակ է տալիս գործած մեղքերի համար զղջալու, ապաշխարելու եւ այդպես աստուն մոտենալու համար։ Պահքն առաջավորած է կոչվում, քանի որ նախորդում է հայ առաքելական եկեղեցու զատկական մեծ պահեցողությանը, իսկ 5 օրը այ տարբեր պատճառներով, որովհետեւ Գրիգոր Լուսավորիչն է այդպես հաստատել։ Որոշ մեկնաբանությունների համաձայն էլ մարտը 5 զգայարան ունի, որոնցով մեղանչում է։ 5 օր ոչինչի կերել դրախտից արտաքսված Ադամը այդ ժամկետին է վերագրվում նաև Աստծո արարչագործության առաջին 5 օրերի խորհուրդը տեղեկացնում է քահանայի եմը։ Պահքը կավարտվի ուրբաթ երեկոյան հունվարի 31-ին նշվող Սիրո Բարեխոս Սուրբ Սարգսի տոնի նախորեին։ 92 ամուսնության դեպքեր ավելի են գրանցել։ Ձմռան այս օրերին, երբ աշնան համեմատ ԶԱԿՍ-երի գործը պակասել է, Վանաձորի քաղաքացիական կատուսյան ակտերի բաժնում են ամփոփումների անցել, նկատում են։ Բնակչության սոցիալ-տնտեսական վիճակը նաև հարսանիքների սեզոնայնությունն է փոխել։ Ամուսնությունների գրանցումներն ավելանում են, երբ արտագնա աշխատանքն ավարտում, տղամարդիկ տուն են վերադառնում։ Նոր ընտանիքների ստեղծմանը զուգահեռ քիչ, բայց ավելացել է նաև ծնունդների թիվը։ Ժողովրդագրական գրեթե նույն վիճակն է մարզի նաև Տաշիրի և Ալավերդու տարածաշրջաններում։ Ոգևորիչն այն է ասում են, որ գործազրկությանը չնայելով մարդիկ սկսել են երրորդ, չորրորդ երեխան ունենալ։ Իդեպ, լորեցիներն են դադարել փոքրիկներին սերիալային մոդաիկ անուններ տալ։ Տան նոր անդամներին անցած տարի ամենահաճախը Նարեկ, Նարեկ, Գոր և Նանե անուններով են կնքել, իհարկե չմոռանալով պապական ավանդույթները։ Հիմնականում առաջնակները տնում են, կամ եթե աղջիկա տատի անունով, եթե տղայա պապի անունով։ Միսերը ստացիվ է կամարդանը սենց են ամենակարվոր բաները, որ չկային, հիմա արդեն կարը։ Նկարահանող ու մոնտաժող սարքերը ինստիտուտ են հասել Համաշխարհային բանկի ֆինանսավորմամբ, այնպես ինչպես բժշկականը փորձարարական հիվանդներ մուլյաժներ ստացավ, կինոթատրոնի բուհն էլ համալրվել է էկրանին 24 կադրը մեկ վայրկյանում տեղավորող ժամանակակից տեխնիկայով։ Արդեն հասցրել են դրանով ֆիլմ նկարել, ճիշտ է, ոչ գեղարվեստական ինստիտուտի անցած ուղու մասին։ Ընդհանուր մոտ 6 միլիոն դոլարանոց ծրագրի շնորհիվ ուսումնական բազաները նորարար մրցակցային վիճակի կբերեն, հայաստանյան եւս 8 բուհեր տեղեկացրել է գիտության նախարարը։ Ինչ մնում է ապագա դերասան, ռեժիստոր պատրաստող կրթօջախին, ֆինանսական ճեղքվածքներ այստեղ պետք է որ արդեն չունենան։ 14 թվականին համեմատ շուրջ 37 միլիոն դրամ ավել գումար է ստանալով այս ինստիտուտը։ Հունվարի 26-ին Nasdaq OMX Armenia-ի հարթակում իրականացվել է 200 000 դոլարի առուվաճարկ ամերիկյան արժույթի դիմաց 474.5 դրամ միջին փոխարժեքով։ Հունվարի 27-ի համար տարադրամային շուկայում Կենտրոնական բանկը սահմանել է հետևյալ միջին փոխարժեքները։ Թանկարժեք մետաղների համար էլ Արջին բանկն առաջարկում է հիշյալ գնանշումները։